Հերթի մեջի կանգնած այդ տղամարդը, սկսում է այդ հերթը, մենք ոնց որ փակում ենք շղթայով, փորձում է այդ շղթան ոնց որ հանի, որ կարողանա ներս մտնի։ Մտնում եմ ներս, առաջանում եմ, կանգնում եմ կասայից երկու աստիճան ներքև։ Այդ պահին, երբ որ այդ տղամարդը ինձ տեսնում է, միանգամից գոռում է բռնեք հլը դրան, ու տեղից ամեն ինչ սկսվում է։ Ես մինչև հասնում եմ այդ երկու աստիճանի, իջնում եմ կասայի մոտից, ինքը մտնում է արդեն ներս ու նորից գոռում է կանգնի հլը, հանկարծ տեղից է չշարժվես, ու դաժե եթե տեսանյութերը նայեք, ես կանգնած նայում եմ իրան, ես չեմ շարժվել, ինքը եկել է ներս, բռնել է թևիցս, շատ կոպիտ, քար շատվել, ու ոնց որ չգիտեմ, տրամադրվածություն եմ զգացել այդ մարդու կողմից իմ նկատմամբ, որովհետև ինքը կարար հենց այդտեղ ինձ աստիճաններին ուղակի ասեր պարկի գետնին, բայց չէ, ինքը ինձ քար շատալիս ձեռքիցս ու գցումա հենց դրան դիմաց ինձ, գցումա դրան դիմաց իմ պատկերացմամբ, այն մտածմունքով, որ գիտի քանի հոգյան ներս մտնելու, ինքը հենց ուզենար, որ ես այդ մարդկանց ոտերի տակ հայտնվեմ։ Այդ այլանդակ, մաքսիմալ այլանդակ հայհոյանքները, որ հնչել են ընդհանուր բոլորի հասցեին ու նաև հենց ինձ ուղված, որովհետև այնտեղ մարդիկ կային, ովքեր որ իմ անունը շատ լավ գիտեին ու հենց դիմում էին ինձ իմ անունով այդ հայհոյանքները տալուց, 40 հոգի զգացել եմ ոնց է անցնելուց, խփում մեջքիս, խփում գլխիս, ամենաուժը հարվածը ոտքիս է եղել ու ոտքիս մի անգամ չի եղել, հարվածը երկու անգամ է եղել։ Ես այդ տղայի դեմքը ինձ թվում է կյանքում չեմ մոռանա, որ այդ հայհոյանքներից տալիս էր, որ բերեց ու ինձ գցեց կոնկրետ այդ մարդկանց ոտքերի տակ, որ կարաք հանգիստ, կոպիտ ասած տշեք, հանգիստ, ոչ մի խնդիր չկա։ Ինքը քաղաքացիական հագուստով ա եղել, այո, քաղաքացիական հագուստով էր, որովհետև հերթի մեջ էր կանգնած, ինձ թվում է ոստիկանական հագուստով չէր գա հերթի մեջ կանգներ։ Ինձ այդ պահին թվացել ա, որ ինձ հարվածներ հասցնողը եղել է այդ տղան, ով որ քաղաքացիական հագուստով էր, այդ տղամարդը։ Իսկ ներս տեսանյութում ինքը այն մարդն է, որ կասայի դեմը կանգնած ու մարդկանց առաջնորդում այն ոստիկանական։ Այո, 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 այդ տղամարդն է։ Իմ մեջ տպավորվել է շատ, որ ինքն է հենց ինձ խփել ոտքիս այդ ազդրի հատվածի վնասվածքը, ես իրա խփելուց եմ ստացել, որովհետև այդ պահին, երբ որ գլուխս մի պահ բարձրացրել եմ, իրան եմ տեսել։ Այդ հարվածի ցավից ինչ-որ մի պահ գիտակցությունս դաժե կորցրել եմ, մեր face control-ը իմ դիմացն է գետնի պարկած եղել, ինքը պրոստի ինձ ցած թափաթվել ոտքիցս, ասել է Շուշան հետ արի, Շուշան հանգիստ, հետ եմ եկել նորից, երբ որ հայտնվել եմ միջանցքում Պոլիգրաֆի, որտեղ որ հանդերձարանն է, այդ դիմակավորված մարդկանցից մեկը ասել է մտի հանդերձարան ու ձեռքերը դիր այդ դարակի վրա հանդերձարանի դռան, ձեռքերս դրել եմ ու հենց կանգնել եմ ու զգացել եմ, որ ոտքիս գետնին չեմ կարողանում դնեմ բացարձակ, ինքը նայում էր վրաս ու տեսնում էր ոնց եմ ես ցավից տանջվում, ինքը նայել է վրաս ու զգացել է հաստատ, որ ոտքիս հետ ինչ-որ խնդիր կա, որովհետև ես մի ոտքի վրա եմ կանգնած եղել այդ ընթացքում, ես իրան խնդրել եմ, որ հանդերձանի ներսում դարակների նման տեղեր կան, որ գոնե հենվեմ այնտեղ, որովհետև չեմ կարողանում երկու ոտքի վրա կանգնել, պատրաստ եմ ձեռքերս վերև պահել ինչքան պետք է, մենակ թե նստեմ, որովհետև ոտքիս ցավը ուղղակի անմարդկային է, որի պատասխանը ստացել եմ չես մեռնի արտահայտությունը։ Ես երևի 30 րոպե ու դաժե ավելի կանգնած եմ եղել մի ոտքի վրա հանդերձանում, ձեռքես դրված են եղել դարակի վրա, ընդհանրապես չեմ ժարժվել, որովհետև այնտեղ դիմակարորված անձիկ հիմնականում, ովքեր որ կանգնում էին կողքը թսկելու, բոլորը զենքերով էին։ Այդ պահին 100-ից 150 հոգի ոստիկան եղել է Պոլիգրաֆում, մենք եղել ենք ընդամենը 40 հոգով, ու շատ հանգիստ կարային իրանք անային էին, ինչ որ ուզում էին, շատ հանգիստ ու արել են, ինչ որ ուզեցել են, գետնին պարկած մարդկանց են խփել, ես ականատես եմ եղել այցելուներից, այո, այցելուներից մեկին ականատես եմ եղել, թե ոնց են պարկած մարդուն, արդեն գետնին պարկած, ձեռքերը գլխին դրած, ոնց են հարվածում դեմքին, ոտքով ոնց են մեջքին խփում երկու անգամ, այդ կոպտությունը, այդ բրիությունը, որ եղել է մեր նկատմամբ, այն դեպքում, որ
ապացուցված չի եղել, որ ես մեղավոր եմ, մինչև օրս ապացուցված չի, որ ես մեղավոր եմ, իմ մոտից ոչ մի բան չեն գտել, ինձ հանդերձանից վարձացրել եմ վերև ինչ-որ թղթեր ստորագրելու, բայց ես վերջի վերջո այդ թղթերը չեմ էլ ստորագրել, առանց արդեն ինչ-որ մեկից թույլատվություն հարցնելու, իրոք եմ, որ ոտքս ենք հանդերձանում, ասում էի մեկա իմ համար, ինչ ուզում է թող լինի, նստել եմ այդ մուտքի աստիճանների վրա, ու այդ ընթացքում, որ այդտեղ նստած եմ եղել, անընդհատ երևի մի 50 հոգի, թե ինչ է, հիմնականում քաղաքացիական հագուստով մարդիկ, դիմակարարվածները ընդհանրապես չեն խոսում, մենակ սպառնում էին, ձեռքերս չեն թողել իջացնեմ, ճաղավանդակների վրա դրված է եղել, զենքով մարդկանցից մեկը ձեռքս իջացրեցի ներքև, որ ոտքս ուղեմ, որովհետև անհարմար դիրքով էի դրել, ոտքս ընդհանրապես չէի զգում ու չէի կարողանում շարժել, պետքա ձեռքով իրան ուղեի, ձեռքս բերում եմ ոտքիս մոտիկ, որ ոտքս ուղեմ, ինձ ասում է, թե ձեռքդ մի անգամ էլ ես իջացրել, գլուխդ կբացեմ, ու ինքը զենքով գլխից վերևը կանգնած է եղել ամբողջ ընթացքում, անդդ անցնում դառնում էին, սրան ուշադիր եղեք, սրան ուշադիր եղեք, այդ ընթացքում այդ աստիճանների վրա ընթացքում է եղել, որ ինձ սպառնացել են, որ իմ վրա արդեն քրեական գործ է հարուցված, որ իրանք ապացույցներ ունեն, որ ես վաճառում եմ իրանց նշած թմրանյութերը, որ ես պատասխանել եմ, ես ոչ մի բան չեմ վաճառում, ոչ մի ապացույց չի կարող լինի, իմ մոտ խուզարկության ժամանակ ոչ մի բան չի հայտնաբերվել, այդտեղից ինձ իջացրել են ներքև, ակումբի բանալիներն են ուզել, տվել եմ ակումբի բանալիները ինչ-որ մեկին, հիմա անգամ դեմքը չեմ հիշում, ում եմ տվել ակումբի բանալիները, ու մեզ դուրս են հանել ակումբից, ինձ օգնելա, որ ակումբից դուրս գամ քույրս ու քաղաքացիական հագուստով ինչ-որ ոստիկան, դուրս ենք եկել դուրս, հասել ենք այդ գազելի մոտ, ես գիտեմ, որ մարդիկ են եղել, ում գազելով չեն տարել ոստիկանական բաժանմունք, այլ առանձին մեքենաներով են տարել, եվ որ նայել եմ այդ գազելին, պրոստը զարմացել եմ, որ ոնց որ տեսնում եք, որ ոտքս դաժե գետնին չեմ կարողանում դնեմ, ու որ տեսել եմ այդ գազելի մեջ արդեն ինչ ֆուլ վիճակա, պրոստը մի հատ հարց եմ տվել, հիմա ուզում եք ինձ ասեք, որ ես ես վնասված ոտքով, պտի այդ գազելով, տենց կոպիտ ասած լղճված, մի կերպ տեղավորվելով հասնեմ ոստիկանական բաժանմունք, ու դրա պատասխան ստացել եմ այն մարդու կողմից, ով որ ինձ օգնել էր բարձրանալ վերև, կարող է գիտես, պիտի տաքսի կանչեն քո համար, դու տաքսիով գնաս ոստիկանություն, ասում բաբշետը տաքսի չէ, բայց գոնե շտապօգնություն կարելի էր կանչել, որովհետև ամբողջ ընթացքում թե ես թե ընկերներս խնդրել են, որ իմ համար շտապօգնություն կանչեն, թե ոստիկանական բաժանմունքում, թե ակումբում գտնվելու ընթացքում, որին իրենք ինչ են պատասխանել, որին ինչ որ մարդիկ պատասխանել են, հեսակը կազմակերպենք, ինչ որ մասը պատասխանելա, մինչև չգնանք բաժանմունք, ոչ մի շտապօգնություն չի կարող լինի, կենտրոնի բաժանմունք են մեզ տարել, մի հատ տղայ է, լիֆտից դուրս ենք եկել, մի հատ տղայ է առաջացել, ասել է, որ ոտքը վնասված այս աղջկա, ես հիշում եմ իրան ակումբում էր դեռ վնասվել, ամենամոտիկ սենյակը գտեք ու իրան ընտեղ նստացրեք, ես քրոջս հետ եմ լինում, քույրս ևս աշխատում է Պոլիգրաֆում, մեզ մոտեցնում են, ամենամոտիկ սենյակում ենք նստում, այնտեղ ես խնդրում եմ, որ ինձ մի բաժակ ջուր տան, ասում են, բաժակ չկա, մի անգամ ևս խնդրում եմ, որ 5 րոպե հետո ևս խնդրում եմ, որ ինձ ջուր տան, որովհետև այդ ցավին դիմանալուց ու այդ անկանոն շնչելուց բերանս արդեն չորացել էր ու իրոք ջրի կարիք ունեի, ինձ պրոստը ֆրում են, պատասխանում են, որ բաժակ չկա, եթե այդքան ծառավես, կարաս գնաս կրանտից ջուր խմես, մտել են սենյակ 4 կին, ասել են, որ մենք պետք է ամբողջությամբ հանենք մեր շորերը ու մեզ պետք է նորից խուզարկեն, հարցին թե ինչի համար նորից խուզարկեն, եթե ակումբում արդեն բոլորիս խուզարկել են ու իրոք կոնկրետ խուզարկել են մեզ, քրոջս ամբողջությամբ են հանել տվել շորերը, որ խուզարկեն իրեն, ես քանի որ նստած էի, հանել եմ, բոթասներս եմ հանել, վերխն եմ հանել, վրայի սկրպաններս են ստուգել, բայց չեն ստիպել, որ կանգնեմ ու ոնց որ շալվարս չեմ հանել ես,
Բայց իրանք ստուգել են, էլի ձեռքերը մտցրել են, ինչ պետք է, ստուգել են, շալվարը հանելու կարիք էլ դաժե չի եղել։ Իսկ այդ ամեն ինչը փակտարածքում է եղել։ Այդ ամեն ինչը եղել է սենյակում, որտեղ որ եղել ենք ես, քույրս ու այդ 4 կինը, սենյակի դուռը անընդհատ տղամարդիկ էին բացում, ու երբ որ քույրս նկատել է, որ սենյակի դուռը տղամարդիկ են բացում, ուղղակի կանգնել է ու ասել է, ես ոչ մի բան չեմ հանելու, մինչև այս դուռը կողպեկով չփակվի։ Նորից մի քանի անգամ խնդրել եմ, որ շտապօգնություն կանչեն, նորից ասել եմ, որ շուտով կկազմակերպեմ, բայց ոչ մի բան չի կազմակերպվել, մինչև այն պահը, որ մեր մաքրուհին ճշմարտ տատանման խնդիր է ունենում, տեսնում են, որ շատ վատ է, իր համար կանչում են շտապօգնություն, ընկերներս խնդրում են, գոռում են, ասում են, խնդրում են, եկեք ստեղել, մեր ընկերոջը նայեք, ոտքը վնասվել է, չեն թողում ոստիկանները բժիշկը այնքան մտնի իմ մոտ, մինչև ես չեմ սպառնում բոլորին, որ դատի եմ տալու բոլորին, դատի եմ տալու իմ հանդեպ անմարդկային վերաբերմունք ցույց տված բոլոր մարդկանց, դատի եմ տալու այն մարդկանց, ում դեմքերը անգիր հիշում եմ, այդ ամենաառաջին մարդը, որ ինձ հրել ու գցել էր դռան դիմաց, որ վրայովս մի քանի հոգի անցնեն, դեմքի վրա խալ ուներ, ու հենց այդ խալի անունը տվել եմ, որ ասել եմ, ես տեսել եմ ով է եղել առաջինը, ես գիտեմ ով է ինձ հրել, ով է ինձ բրդել, ով է մեղավոր, որ ոտքի վնասվածք եմ ստացել, ու հենց նշել եմ, որ ես իր դեմքը շատ լավ հիշում եմ, դեմքի խալը շատ լավ հիշում եմ, դրանից հետո նոր հասկացել են, որ այս աղջիկը իրոք չի խաբում, ինքը ամեն ինչ ֆիքսել է, ինքը ամեն ինչ հիշում է, ինքը բոլորի դեմքերը հիշում է, անգիր հիշում եմ բոլոր այն մարդկանց դեմքերը, ովքեր որ ինձ սպառնացել են, ոչ գիտեմ անուն, ոչ գիտեմ ազգանուն, ոչ պաշտոն գիտեմ, ոչ մեկ չի ներկայացել բացարձակ, թողնում են, որ բժիշկները մտնեն իմ մոտ, առաջնային այդ հետազոտության ժամանակ տեսնում ա, որ ոտքիս հետ իրոք կարա ինչ-որ կոտրվածք լինի, որովհետև ոտքս ընդհանրապես չէի կարողանում շարժել, ծնկից ներքև ընդհանրապես ոտքս չէի զգում, ասում են, որ պետք է տեղափոխեն ինձ հիվանդանոց, բժշկին ոստիկանները պատասխանում են, որ հիմա չի կարա ոչ մի դեպքում ինձ տեղափոխի հիվանդանոց, որովհետև ես դեռ հլը ազատված չեմ, ես դեռ ձերբակալված եմ համարվում, ես գործով վկա եմ համարվում, ես հլը թղթեր ունեմ ստորագրելու, որ ինձ ազատեն, իմ մոտ պետքա քննի չմտնի, ես պետքա չգիտեմ ինչ պետի հետ խոսեմ, որ ինձ ազատ արձակեն ու նմանատիպ բաներ, այդ բժիշկս ասում է, ոնց որ եթե հնարավոր է, այդ ամեն ինչը մի քիչ արագ կազմակերպենք, որովհետև ոտքը շատ լուրջ վնասվածք կարա ունենա, բայց այդ պահին որոշում է, որ պետքա ցավազրկող գոնե ներարկի, ցավազրկողը ներարկում, մի 10 րոպե հետո համեմատած ցավը թուլացել է իմ մոտ, երբ որ ներարկում վերջացնում են, դուռը բացվում մի հատ տղամարդ, ու բոլորի խնդրումա, որ բոլորով դուրս կան սենյակից, սենյակից դուրս են գալիս բոլորով, ներս են մտնում 4 տղամարդ, ու ես սենյակում մենակ եմ, որովհետև քրոջս ու երկու աշխատակիցներին, ովքեր որ իմ հետ սենյակում են եղել, արդեն իջացրել են երկրորդ հարկ քննիչի մոտ, որպեսզի ազատ արձակեր իրանց քննիչը քննելուց հետո, 4 տղամարդու հետ մի սենյակում տենց մենակով նստած եմ եղել, դիմացս 4 տղամարդ նստած ու ամեն մեկը ինձանից երևի մի 3 անգամ մարմնով մեծ տղամարդիկ ու հարցնում են ինչ ես ուզում, ասում եմ ուզում եմ գնամ հիվանդանոց, ուզում եմ ոտքս ռենգեն անեմ, ուզում եմ հասկանամ արդյոք ունեմ կոտրվածք թե չէ, ուզում եմ բոլոր այն մարդիկ ովքեր որ մեղավոր են վնասվածքիս համար, բոլոր այն մարդիկ ովքեր որ ինձ անիմաստ տեղը սպառնացել են, բոլոր այդ մարդիկ պատասխան տան, ասում եմ, հա, այսինքն հիմա ուզում ես ցուցմունք գրես, ասում եմ, հա, ասում եմ, գնա հիմա, 3 օրից կգաս, ցուցմունքդ կգրես, ասում եմ, չէ, ես չեմ պատրաստվում ստեղից գնա, մինչև ցուցմունքը չգրեմ, ցուցմունքը գրվել է, ես ստորագրել եմ, բարձրացրել եմ վերև, կարդացել եմ ցուցմունքը, ստորագրել եմ ցուցմունքը, ու ինձ ասել եմ, որ կարամ գնամ, շտապօգնության բժիշկը ինձ օգնելա, որ բարձրանամ նստած ստեղից ու օգնելա, որ դուրս գամ սենյակից, որ իջնենք մեքենայով ինձ տեղափոխեն հիվանդանոց, սենյակից դուրս եմ եկել
U haselem dran mod, vosticana e gela, asela urec gnum, lepet ca ce gnag, linka tahterun istora greludzezova, asela urpti gnag, bjișkna hosum, asuma, norme ca mânta, aset artem vercea srelec, care vor să-ți muc istora grele, care gnag, asuma ce hele ce care gnag, u et pahin, dran mod hens gangnat, mi vot kivra gangnat eli, panic te ca imot, sfum ahavor ujer, ինձ մի կերպ կարողացել են սենյակետրան մոտից նորից ներս մտցնել, նստացնել, բժիշկը այդ բուժքրոջը ասելա, որ մագնեզիում ինձ արագ ներարկի, ինչ-որ բան են մտցրել լեզվիս տակ, այն կարգի ճնշման տատանում էր մոտը, սա այն կարգի փենիկը թեք էր, որ մատերը սկրկվել էին, սենց հավաքվել էին իրար վրա, ձգվել էին ու չէի կարողանում բացարձակ իրանց օգտագործեի, բացեի, փակեի ձեռքերս, բերանս այդ լարվածությունից հավաքվել էր ու դաժե այդ դեղը չէին կարողանում բերանս մտցնեին, որովհետև հավաքվել էր իրար վրա ու չէի կարողանում բերանս բացեի, որ ինչ-որ հարցերի պատասխանեի, մենակ կարողանում էի գլխով հակամ չանել, ուզում են ինձ ներարկեն ու այդ պահին ինչ-որ մեկը մտնում է ներս, ասում է, «Վայ, ինչ է եղել, այս ոչ մի բանը պետք չի իրան ներարկել»։ Եվ ինչ-որ բան է շնչել, տենց դրանից վատա, բժիշկը սփռումա, ասում է, այս մարդու հետ ոնց որ երկու րոպե առաջ եմ ես շփվել, մաքսիմալ ադեկվատ մարդ է ինքը եղել, ոչ մի բանի ազդեցության տակ չի եղել, տրավմատոլոգը նայել է ռենտգենը ու թուղթա տվել ինձ, առաջնային զննման եզրակացություն, որ ոտքիս ազդրի հատվածում ունեմ սալջարդ, կապտուկներ, այդ ամեն ինչը ֆիքսված է, այսինքն անգամ էս դատաբժշկի հետազոտությունը ինչ-որ չգիտեմ արհեստականորեն, թե իրոք այդպես է ստացվել, ձգձգվում է, կարող եմ ասել, որ առաջնային հետազոտության եզրակացությունը ես ունեմ, այն տրամադրվածությունը, այն ճնշումները, որ ես զգացել եմ ոստիկանության այդ աշխատակիցների կողմից, ինձ ստիպելա, որ ես դիմեմ փաստաբանի, որովհետև ես հասկացել եմ, որ չեմ ուզում մենակով երբևիցե գտնվեմ մի սենյակում ոստիկանական այդ աշխատակիցների հետ ոստիկանության։ Որոշեցի մոտիկ գնամ, տեսնեմ ինչ է եղել, ինչի համար են լույս վառել, տեսնեմ ինչ-որ մարդիկ գլորվում ընկնում են, հասկացա։ Աստիճաններից, չէ, իմ մոտից երևում էր միջանցքը արդեն, որ արդեն մտնում էր հիմնական պարահրապարակ։ Ու ոնց որ հասկացա, որ ինչ-որ մեկի ձեռքը ավտոմատ է, լույսերը միացրեցի բոլոր ու իջա երաժշտությունը անջատելու։ Ոնց որ երաժշտությունը մինչև անջատեցի, ֆրացի տեսա ինչ-որ մեկը ավտոմատով մարդկանց պարկացնում է գետնին, չսպասեցի իմ հերթին, պարկեցի հանգիստ, այդտեղից սկսած մոտ մի ժամվա ընթացքում ես հիմնականում ոչ թե տեսել եմ, այլ լսել եմ, որտեվ գլուխս հատակին էր, լսել եմ ինչ-որ գորգրոցներ, որ փորձում էին, ինչ-որ պարզ լսում էի, որ մեր աշխատողներից մեկը գոռում էր, որ իմը չի, իմ ոնց որ ինձ սա չի պատկանում, ու տենց քաշքշոցի ձեներ էի լսում ձախ կողմիցս, ու ոնց որ միանգամից մտածեցի, որ աստված իմ իրանք եկել են ինչ-որ բաներ գցելու ստեղ, ոնց որ տարբեր մարդկանց մոտ, նենց տպարստեր, ոնց որ իրանք եկել են, ու իրանց համար դա շատ տենց զվարճալի ժամանց է, հա, իրանք վերջապես հնարավորություն ունեն օգտագործելու իրանց զենքերը։ Զգացի, որ ինչ-որ մեկը տենց քայլում է, մոտեցավ, ոտքերը դրեց իմ մարմնի կողքը, թևերի տակ, ու իմ անմիջապես վերևն էր, ես իր դեմքը չեմ տեսել, ոչ էլ իմացել եմ, ինչի համար է ինքը իմ վրա կանգնած, ու ոնց որ սենց ձեռքով շոշափեց մարմինս, ասի, «Սո, էտա, ինքը ինչ-որ բան դրեց ընդեղ, տակը»։ Ինչ-որ ժամանակ հետո սկսեցին մարդկանց կանգնացնել, խուզարկել, ու տենց մտածում էի, բայց չպիտի, որ իրանք ոնց որ իրավունք ունենան այս սենց պայմաններում մարդկանց համբացնեն, խուզարկեն,
de ce ai tăsnum în chat album, tăselem vor închis dimâți sparcați vrea ierca zamanet, ți-ți aghatelen, mici vor portmen hașcane în tăiat, tăcșic vor te închis mecne sparcați, carc mazerov, u mazere nercatein. Închis zamanet că to im herta hasav, xuzar cuțan, în sparcrat sretin, gripani sparne cuțunere astin datarki. Îmi tot voci mi ban chiar, voci herahos, voci mi ban, ies amenințe seganist togelem, icelem, într-un fel răstucune cangnatsnem. Unten susat apfat vor esmart model voci mi ban chica, ies ies urahat zatei vor tevin stvațeleș vor îmi tot într-un ban cțelen, cen cțel, șună calen. Et înt xuzar coa gnat, mec urișeca, te băsran cen xuzar gel. Norit xuzar gel. Ես անգամ թե բա կոշիկներդ էլ հանի, կոշիկներս հանեցի, նասկիներս հանեցի, սենց եմ անում, ոչ մի բան չկա մոտս, ասին հա ոչ բան չեն գտել, էտա տանում ենք բաժին։ Իսկ ներս խուզարկ, ոնց ենք խուզարկում, ես կեն պրոստը հանում ես բոլոր շորերը։ Չէ, ինձ չեն ասել շորեր հանի ու չգիտեմ տարածքում մարդ մերկացրել են, թե չէ, կարծեմ, տենց նու ֆուլ չեն մերկացրել, բայց մարդիկ եղել են, ովքեր տենց ինչ-որ բաներ հանել են, մերկացրել են բաժնում։ Այսինքն ես վճարում եմ, որ իմ նկատմամբ տենց վերաբերվեն, հետո ես էլ վճարում եմ, որ նորոգեն իրանց ճարտացը։ Հավանածորի գրասենյակը առաջին անգամ չէ և որերորդ անգամ արդեն դատապարտում է ոստիկանության նման օրինակ գործելավոճը, որի շրջանակներում ուղակի անտեսվում է, ոտնահարվում են բացարձակ իրավունքի, բացարձակ երաշխիք ունեցող իրավունքի բոլոր սահմանները, այսինքն վատ վերաբերմունքի ձեռք մնալու իրավունքը բացարձակ իրավունք է, որին բացարձակ իրավունք է կոնվենցիոն, կոնվենցիաներին Հայաստանի Հանրապետությունը միացած է, մասնավորապես մարդու օկնեի հիմնար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիային, եւ սրա շրջանակներում մենք ստանձնել ենք պարտավորություն ուղղակիորեն չխախտելու կոնվենցիայով շարադրված իրավունքներ, այդ թվում նաեւ բաց վերաբերմունքից ձեռք մնալու իրավունքը, բայց հավով արձանագրում ենք ցանկացած միջոցառման ժամանակ հանրային բաներ, հանրային իրավիճակներում ցույցեր, երթեր եւ նաեւ այս տեսակի անհատական իրավիճակներում, որ ոստիկանությունը կոպտորեն խախտում է բացարձակ այս իրավունքի իրավունքը։ Պետք է անհապաղ դատաբժշկական փորձափնություններ իրականացվի, որովհետև պիտի արձանագրվեն այս վնասվածքները, պետք է որոշվի ինչ վնասվածքներ են, ինչ տեղակայում եւ այլն, որոնք որ այս բռնության գործի քննության շրջանակներում անհետաձգելի քննչական գործողություն է, այսինքն առաջին հերթին պետք է կարգավիճակի հարց լուծվի, քննչական մարմնի կողմից կարգավիճակ տրվի ներսում գտնվող անձանց դժոխ ճանաչվեն, դժոխ ճանաչվելուց հետո արդեն օրենքով սահմանված կարգով ըստ հերթականության իրականացվեն բոլոր քննչական ու դատավարական գործողությունները, այս պահին ամենանհապաղների թվին են պատկանում հենց իմ արդեն նշած փորձաքննությունների իրականացումը, որովհետև վնասվածքները կարող են օրերի ընթացքում անցնել, վերանալ, աստիճան փոխվել եւ այլն, այսինքն սա պիտի շատ արագ իրականացվող գործողություն լինի, որպեսզի արդյունավետ քննության մասին խոսենք։ Իսկ եթե դեռ այս պահի դրությամբ չկա որևէ կարգավիճակ ունեցող անձ, չկան փորձաքննություններ նշանակված անձ, ինքն չեն ուղարկվել դատաշրջանների մոտ, չեմ կարող ասել, որ պատրաստակամություն եմ տեսնում վատ վերաբերմունքի կամ տեղի ունեցած իշխանություն արդյունավետ բազմակողմանի եւ լրիվ արդյունավետ բազմակողմանի ու լրիվ քննություն իրականացնելու։ Տեղի ունեցել հանցագործություն վատ վերաբերմունքի համատարած դրսևորում քաղաքացիների նկատմամբ եւ սրա համար պետք է վրահասնի քրեական պատասխանատվություն վատ վերաբերմունքի հոդվածով, խոշտանգման հոդվածով, եւ պատասխանատվությունը պետք է համարժեք լինի կատարված արարքին, փոխհատուցման հարց պետք է բարձրացվի այն անձանց նկատմամբ, ովքեր դժալ են, իսկ ծառայողական քննությամբ այս հարցերի պատասխանները ցավոք ստանալ չենք կարող, այսինքն ինքը որպես իրանքի պաշտպանության միջոց չեմ կարող
որպես այդպիսին դիտարկել, սա ուղղակի որպիսի տվյալ գերատեսչություն է այս դեպքում ՆԳՆ նախարարությունը իմանա, թե իր ոստիկանական համակարգում ովքեր են խախտողներ, ովքեր չեն խախտողներ, բայց այս նույնը պիտի իրականացվի, դրան զուգահեռ պետք է նաև քրեական վարույթ իրականացվի դրա շրջանակներում արդեն իմ մատնանշած հարցերի կարգավորման ուղղությամբ պատասխաններ տրվեն։ Եթե դեպքը տեղի ունեցել 3-4 օր առաջ ու դեռ որևէ անձ փորձակնության չի գնացել, ես սրա մեջ տեսնում եմ միտում այն մասով, որ անցնեն այդ վնասվածքների հետքերը, որպեսզի կոծկվի ամեն ինչ, ոնց որ նախկինում ա եղել, այսինքն քննություն թերև կիրականացվի, բայց ես ամենը կիրականացվի զուտ ձևական, որպիսի հանրությանը տեղեկացվի, որ տեսեք, մենք իրականացրեցինք քրեական վարույթ, նման դեպք տեղի չի ունեցել կամ վնասվածք չկա եւ այլն։ Կարթեն պիտի քրեական գործ վարույթ նախաձեռնված լինի, որովհետեւ բազմաթիվ արդեն օրեր շարունակ սրա մասին տեղեկատվություն հարաբերակում ամուլում եւ ես ամենը բավականա վիդեո տեսանյութերով եւ այլն ամենայն մանրամասնությամբ նյութեր կան մամուլում, այս ամենը արդեն հաղորդում է անցագործության մասին ու քրեական գործ պիտի հարուցված լինի։ Եթե հարուցված քրեական գործ չկա, ապա դժողները հարցակնվել են ինչ որ արդեն իրենցից մարդիկ կան, որ ասում են, որ ոստիկանական ինչ որ բաժանում, ինչ որ մեկի մոտ արդեն ինչ որ բաներ հարցակնության մասնակցել են, դեպքից մանրամասներ, ինչ որ տեղեկություններ հայտնել են, ես էլ արդեն հերիքա, որ նախաձեռնվի ու արդեն կարգավիճակ պիտի ստացած լինեին, արդեն կանչված պիտի լինեին։ Եթե սա ամենը դեռ չկա իրականացված, մենք դիմողների հետ կապած պլանավորում ենք, որ մենք ինքներս ներկայացնենք հանցագործության մասին հաղորդում, նշելով, որ ես մարդիկ ներկա են գտնվել, ես իրենք ենթարկվել են նման վերաբերմունքի եւ այլն, ասենք մեր կազմակերպությունը արդեն անհատական դժողներից, որը դժողների իրանքներ պաշտպանության շրջանակներում պատրաստվում են ներկայացնել այս հանցագործության մասին հաղորդումները, եթե դեռ չկա գործ նախաձեռնված, չնայած պետք է լիներ արդեն այս հաղորդումները ներկայացնելուց հետո անխուսափելի է։